Տեղի ունեցել Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպան Ռուբեն Սադոյանի տստեր հարսանեկան արարողությունը։ Բսակադրությունը կատարվել է Սուրբգայան եկեղեցում, իսկ խնջույքը Prime Hall ռեստորանային համալիրում։ Խավորը եղել է գործարար Սամվել Ալեքսանյանը։ Ռուբեն Սադոյանը Facebook-յան իր էջում դստեր հետ լուսանկարը հրապարակել եւ մաղթել ամենալավն ու բարին։ Ես I have a word in the Pilgrim.